Elbette 2023. yılın Ժամանակն ավելի բաց խոսել մեր վերադարձի մասին Զանգեզուր, երեք հայտ արեց Ադրբեջանի նախագահը հեռուստաընկերություններին տված հարցազրույցում ընդգծելով. «Մենք երբեք հանդես չենք գալիս նախաձեռնություններով, որոնք անհնար է իրագործել. Վստահ եմ, կհասնենք այս նպատակին ևս և կվերականգնենք պատմական արդարությունը», ասել էր Իլհամ Ալիևը. Գերբի ադրբեջանլար, ուզ դադա-բաբա Արևմտյան ադրբեջանցիները պետք է վերադառնան իրենց պապենական հողերը, դա նրանց իրավունքն է, բոլոր միջազգային կոնվենցիաները ճանաչում են նրանց այդ իրավունքը։ Որպես Ադրբեջան պետություն մենք պետք է ամեն ինչ անենք այդ իրավունքը ապահովելու համար։ Պատմական արդարությունը վերականգնելու, ինչպես իրենք են ասում Արևմտյան Ադրբեջան, Սյունիք ու Երևան վերադառնալու մասին Ալիևը հրապարակավ խոսեց անցած տարվա դեկտեմբերի 24-ին։ Այդ օրը իշխանությունները հատուկ միջոցառում էին կազմակերպել Արևմտյան Ադրբեջանից տեղահանված համայնքի համար, քարտեզների ու պատմական փաստաթղթերի ցուցադրությամբ։ 20-ci əsrin əvvəllərinə təsadüf edən xəritə bir də onu göstərir ki, 20-րդ դարի սկզբին թվագրված այս շենքում ցուցադրված քարտեզը եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ Արևմտյան Ադրբեջանը Ադրբեջանի պատմական հողն է։ Քաղաքների եւ գյուղերի անունները ադրբեջանական ծագում ունեն։ Եվ մենք լավ գիտենք, որ ադրբեջանական ժողովուրդը պատմության ընթացքում ապրել է այսօրվա Հայաստանի տարածքում։ Հիմա գլխավոր խնդիրն է այդ մասին տեղեկացնել համաշխարհային հանրությանը։ Bunu bilsin. Իր ծավալուն, ինչպես պաշտոնական աղբյուրներն են նշում ծրագրային ելույթում, Ալիևը պնդեց, թե ներկայիս Հայաստանի հարյուրավոր բնակավայրերում ժամանակին ադրբեջանցիներ են ապրել, մոտ 90 գյուղում էլ նրանք եղել են մեծամասնություն և պետք է վերադառնան խաղաղ ճանապարհով։ Մեն բունու դիենդ մեն թահմին եդիրեմ կի յենե դե Իրմենստանդա Նոյեմբերի դեպի հիստերիկա başlayacak։ Եթես խոսում եմ վերադարձի մասին, կանխատեսում եմ, որ Հայաստանում կրկին հիստերիա է սկսվելու, թե Ադրբեջանը պատրաստվում է հարձակվել եւ այլն։ Ոչ, մենք ցանկանում ենք դանել խաղաղ ճանապարով։ Մենք ցանկանում ենք ապահովել մեր իրավունքները խաղաղ միջոցներով եւ միջազգային կոնվենցիաներով։ Ո ժումլադան բիզ բեյնալխաղ մուստաբիդ Գործնաճակցելու համար ասել էր Ալիևը Բաքուն պատրաստվում է ոչ միայն բազմակողմ փաստաթուղթ մշակել, այլև միջազգային իրավաբանների ներգրավել։ Իրմենստան ոչ վաղ բու արազիդա օլմույ։ Երբ է հայ ժողովուրդը տեղափոխվել մեր հողեր Ղարաբաղ, Զանգեզուր, ում կողմից, ինչպես եւ ինչ նպատակով է այն փոխանցվել։ Լավ գիտենք, քանի դեռ Ղարաբաղյան խնդիրը չեր կարգավորվել, սրա մասին խոսելը թերևս վաղ էր։ Հիմա կարծում եմ պետք չէ ժամանակ կորցնել։ Ժամանակ չկորցնելու այս կոչից անմիջապես հետո Ալիևի ելույթի հաջորդ օրն իսկ ադրբեջանական լրատվամիջոցները սկսեցին հոդվածներ եւ հարցազրույցներ հրապարակել մեծ վերադարձի երկրորդ փուլը խորագրով։ Պատգամավորները, պատմաբանները, ակադեմիկոսները, լրագրողներն ու մշակույթի գործիչները մեկը մյուսի ետևից պնդում են. առաջնորդը նախանշեց այս տարվա գլխավոր անելիքը։ Նախագահի ելույթը մեր պատմական հայրենիք վերադարձի ճանապարհային քարտեզն է, խորհրդանում հայտարարել էր պատգամավոր Մուսա Գուլիևը։ Նախագահի հանդիպումը Արևմտյան ադրբեջանցիների հետ հստակ ցույց տվեց մեր նպատակները, իր հերթին պնդել էր ռազմական փորձագետ Ադալատ Վերդիևը։ Դեկտեմբերի 24-ից Ալիևի ելույթից հետո պետական ազերթաճ գործակալության կայքում միայն օրական առնվազն 1 նյութ է հրապարակվել այս թեմայով։ Եղել են նաև գործնական քայլեր։ Պատմության ինստիտուտում ստեղծվել է Արևմտյան Ադրբեջանի գծով հատուկ բաժին, նույնը բանահյուսության ինստիտուտում։ Համաժողով է կազմակերպվել մեծ վերադարձի թեմայով։ Պետական լրատվամիջոցներում էլի հայտ են եկել հատուկ քարտեզներ, որտեղ ներկայացված են իբրև թե Ադրբեջանի հողերը իրենց պատմական անուններով։ Պատգամավորներից մեկն էլ տեղեկացրել է, որ պատրաստվում են տարին 1 կամ 2 միջազգային դիտաժողով կազմակերպել այս հարցը հանրայնացնելու համար։ Բռնապետական համբավ ունեցող երկրում այս հարցում ձայնը տրվում նաև ժողովրդին։ Գերմաններ իրտապե շալեն դիլասլանդա Շարքային ադրբեջանցիներն են պատմում, ինչպես են զրկվել իրենց տներից։ Մեկը առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, մյուսի պապերը դեռ առաջին հանրապետության օրերին։ Քանդին ուզնդա դա ես վազիաս բուրդա յախտ դյուլ։ Ալիևի առաջին դեկտեմբերյան ելույթից հետո Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել էր, սա եւս մեկ անգամ վկայում է, որ Ադրբեջանի ղեկավարությունը որևէ կերպ շահագրգռված չէ խաղաղության եւ կայունության հաստատմամբ։ Ավելին, Ալիևը հնչեցնում էր նոր տարածքային պահանջներ, ընդգծել էր պաշտոնական Երևանը, հորդորելով միջազգային գործընկերներին պարտավորեցնել Ադրբեջանին դադարեցնել ռազմատենչ եւ առավելապաշտական հրետորաբանությունը։ Ալիևը սակայն նույնը կրկնեց նաեւ երեկ։ Վարչապետ Փաշինյանն էլ ասուլիսում փաստեց, որ կողմերը ժամ հակնդեմ քայլեր եւ պահանջներ են ներկայացնում նաեւ այս հարցի շուրջ։ Հիմա նրանք հայտարարում են, որ Հայաստանում ժամանակին բնակված ադրբեջանցիների մարտահարմար են անում,
մենք էլ ենք անում մարդը համար, մենք էլ Բաքվից, Սումգայիթից, Գետաշենից, Շահումյանի շրջանից եւ այլ տեղերից բռնագաղթած հայերի մարդը համար ենք իրականացնում։ Իդե Պարեմտյան Ադրբեջան վերադարձի ծրագիրը Իլհամ Ալիևը հրապարակեց իր ծննդյան օրը, հատուկ ընդգծելով Ղարաբաղյան երկրորդ պատերազմից առաջ ծննդյան տոները գրյալել տարածքներից տեղահանվածների հետ է անցկացրել, նրանց խոստանալով, որ հայրենիք կվերադառնան։ Այսօր նույնը անում եմ Արևմտյան Ադրբեջանի համայնքի հետ եւ կարծում եմ, որ սա խորհրդանշական նշանակություն կունենա, ասել էր նա։